Ֆեյքերով լցված այս աշխարում ամեն մեկն ունի մի ֆեյք Ֆեյքերի հետ են ոմանք ապրում նկարներն են նույնիսկ ֆեյք Սուտ խոստում օրենք ու ֆեյք ժպիտ ամեն ինչն է ֆեյք հիմա Փուչ լայքեր ու լիքը կեղծ ֆեյք խճճվում է սակամա Ֆեյք պաշտոն դա նոր տեսակ է ֆեյք ակտոր ու ֆեյք հաստիկ Ֆեյք պաշտոն նա միշտ ուտում է ու չի կշտանում Ֆեյք պաշտոն դա նոր արկած է ֆեյք պաշտոն սուտ կյանք ուտում Ֆեյք պաշտոն նա շատ սիրված չէ և ունի անուն Լավ չի ասում, գնա մի հատ էլ նկարի։ Ես ձեզ չէ ասա, որ ժամը 4-ին ստեղ եք, որ հրաֆը պարզացնենք վերա, որ ես երկրորդ հրեսան եմ։ Դուք խախտեցիք պատվիրանն ու եկաք ժամը 5-ին։ Մինչև էսի բրտենք վերա պարզացնեն, կլինի ժամը 6-ը, լավագույն դեպքում 7-ը։ Էլի երկրորդ հրես։ Բայց ամենակարևորը այն է, որ օրը 3:38-ը մեկ։ Բայց նկատի ունեցեք։ Այսօրվա երկու հրեսը չեք ուտելու։ Իրիկուն վառեսը ոչ չուտենք, վաղվա առեսը չենք կարա բրթենք վերև։ Եթե վաղվա առեսը չպրտիկ, երկու անգամ չեք ուտի։ Երկու անգամ չուտենք կմեռնենք։ Արխային, արունի ձկները նախ կաուկա։ Քսենք կետն, ինքը իրա քիշատ չի գործում կան։ Ես որ հաշի կերա չեմ կարա ձուկ բռնեմ։ Դու մի անհանգստացի։ Գյուղական չապալախն համեմված տաք ու շունցի սոուսով կաուկա։ Բրթենք, բրթենք։ Ոչ բրտեք չի էտա, այսի սախ ֆիզիկա է։ Ադեպապ, լավ էլի սենց հազիվ էինք բրտում։ Հազիվ մազիվ չեմ մանում, բրտեք կոնուս եմ անում։ Ես ունեմ նկարը։ Եսք, մի օրկ։ Ես հրաֆի մեջ բենզին եմ լցնելու, լարեմ ես գյուղապետի տղուն, ու ասեմ, էլ չի ես դու, գեղի մեջ ճռվերանըմ, հարազատ, էլ չի ես դու ես գեղի մեջ ճռվերանըմ, մարդկանց տերորի ենթարգըմ, անուշ բալա, քաղցր տղա, այմ տղա։ Կոգտլի մի օրը մեր համար բենզին լսես, որ զիքը ռաֆը նստած հելնենք։ Որ 4 հրես անենք կլսնեմ։ Դե բարձեք, բարձեք։ Նարե իա, ես իսակ ֆիզիկական ա, համել օգտակար ա, համել առողջական ա, համար։ Բարձեք, բարձեք, այդ Բայց ասաց ինստեղ ապրում, չէ՞։ Դքի փողոց 317, ճիշտ եմ հիշում։ Ճիշտ ես հիշում, բայց այդտեղ 316 հատ տուն պետք է լիներ, որ մենք էլ 317-րդը մանգայինք։ Այդքան առաջարկեցի, վերջում էլ ասացի կարող ենք միասին գնալ։ Ո՞ւմ առաջարկեցիր։ Իրանց առաջարկեցի։ Իրանց ո՞ւմ։ Շեֆիս ու իրա կնոջը։ Բայց ի՞նչ առաջարկեցիր։ Քեզ ինչի պիտի առաջարկե, եթե իրանց հետ էի ուզում գնայի։ Բայց իրանք համաձայնվեցին։ Հենց այդ եմ ասում, չհամաձայնեցին, դրա համար էլ ստիպված այստեղ նստած եմ։ Ինձ առաջարկեր, ես կհամաձայնվեի, չէ՞ իր մնալ տեղ ստիպված։ Վայ հասո ինչ բարթակ, ու այդ գլուխս ցավաց, անջատում եմ հարմար չի, հետո կխոսենք։ Հանգիստ խոսակ, Հիմ ջան, ինձ հիմա էլ ա հարմար։ Դու ստեղ ինչ գործ ունես։
Ես դեմ աշխատում եմ։ Չէ, նկատի ունեմ շեֆը գործուղմանը, առանց քեզ է գնացել։ Ահա, չէ։ Այս անգամ ինձ երկորով արձակուրդ տվեց, ասաց ես գնում եմ Ռայով գործ ունեմ։ Ես էլ ասացի, ավիթից օգտվեմ գամ այստեղ կոֆե խմենք։ Հետո կարողա իջնենք միտեղ, կոկտեյլ խմենք, հետո կարողա փոխվենք Սևան, մի քիչ ցայվենք, լողազգեստերով։ Բայց ես ոչինչ ինձ լողազգաս կպայեմ։ Գիտես ինչ, Բագրատ, տատիկս մի խոսք ուներ, ասում էր տղամարդու մեջ կարևոր է ինտելեկտն է։ Բայց այդ իմ հետ ինչ կապ ունի։ Դե ես էլ եմ այդ ասում էլի, որ ինտելեկտը քո հետ բացարձակ կապ չունի, կոֆե դիր խմի ու գնա արձակուրդ։ Լավ դե գնացի։ Թոմ, բայց իզուր են գնում, ամեն վարկյան կարող է գա։ Թերա ջան, իմ ամեն վարկյանը փող է, ես չեմ կարա ստեղ սպասեմ, վայ։ Թոմ, որ ես գործը լինի, քո ամեն վարկյանը շատ ավելի շատ փող է լինելը։ Ուղղակի չեմ ուզում ասեմ ինչքան, որ չուշաթափես, թե չեն խեղճ քիմը իր անդունարանից վազելով գալու է հասնի վերին տնաշենյուղ, որ շորերդ հանի։ Երևի բառնել ես էր, որ վրեժին չհանդիպեցինք։ Հարի գնանք։ Я Томазиньо! Эй, брежетур! Это земля Арсу, это Ньютонин Арсу. Дарили мы с Керри физикой тасату. Тереза, мама. Ինչ լավ է գնա։ Էх, էх, նիա։ Ես սա գրգելը ձեզանով եք արել, թողեք մի 2 մեգաբայտին ես գրգել։ Այ մարդի սպարտա, դիրա Թերեզին դու գրգես։ Ախպեր, Թոմ ջան, ուղակի աղ ու հաս չունենք, սենց գրգելով ենք դիմավորում, հիմա ինչ անենք, մեր հնարավորությունն էլ է դա։ Այս վրեժը ուր գնաց։ Վրեժը, բանը, գնաց ներքին տնաշեն։ Ինչ ներքին տնաշեն։ Ռաֆի մեջ բենզին չկար, մենք թողեցինք, հիմա Նյուտոնի երկրորդ օրենքի համաձայն իջել է ներքև։ Էլի պիտի գնանք բրցենք, որ հանենք վերև։ Ոչ միտեղ պետք չի գնալ, Նարե ջան։ Թերեզի երկրորդ օրենքի համաձայն, հիմա Ռաֆի մեջ բենզին կլցնենք։ Կյանքս էդ ի՞նչ երկրորդ օրենքա, որ ես տեղյակ չեմ։ Օրենքը ասում է, որ Թերեզը մի բան ասում է, պետք չի լեզվին տալ, պետք է գնալ վազելով անել։ Հայ, դոցի, նոր փաստաթղթեր չեմ ներել։ Չեմ ներել, չեմ ներել։ Հա, դե լավ, հա, կստացի եսօր աշխատավարձի օրը, դոցի ջան։ Ջան, ջան։ Ստեր ստորագրի։ Քո հետ եմ այ բալա։ Ստորագրի ասում եմ։ Դոցի ջան, սենց ասել, մինչեր չստորագրես, ես իրավում չունեմ քեզ աշխատավարձ տալու։ Աշխատանքային պայմանագիր կապինք։ Կապինք, կապինք, կապինք։ Ահա, նորմալ ակայֆի։ Պարոն Ադամյանը, քեզ խելոք պայի, Պուպուշ ջան։ Ապուշ ջան, ապուշ ջան։ Իրա, դեդիր ես առաջ, ոնց խուզես, մերնեմ օրենքի զորությանը, որին ենթարկում ենք բոլորս։ Բայց մի նեղվի, Կողտելուն ու խնդրուն է, իմ ջեբից կտա։ Թալանչիշուն, թալանչիշուն։ Պաստորեն Վրեժ ջան, ստեղ եք ապրում։ Հա։ Ես ուրեմն հեկստեն, ապրում շատ ձեռնատուրա, Թոմսոն ջան։ Բայց մի սենյակը դες փոքր, չի՞։ Մի սենյակա, բայց 4 ագա։
Նայ, առավո դարտնանում ես։ Զավթրիկը դանում ես, մտնում ես կուխնի, խոդս տալիս մեզ գործի։ Հազար տեղ խնդրեմ։ Օֆիս իրա բոլոր հարմարություններով։ Սա լավ է նա, որ ոչ օֆիսի վարձ ես տալի, ոչ տրանսպորտի փող ես տալի, ոչ էլ տան վարձ ես տալի։ Գալիս եմ փող վեկալելու, ոչ տուն ընկա, ոչ տերեմ։ Այդպես ես ու երեխեքս ամջան ապրում վայելում ենք։ Ես շատ լավ ավրես ջան, տենց օֆշորոտ է էլի։ Ա դու ասեք, ինչի եք եկել։ Հետ որ շահադիտական քամիներն են ձեզի բերել ըստեղ։ Վրես ջան, չես ամաչում։ Թոմը կարող ա, բայց ես տենց չեմ։ Այսինքն ուղղակի եկել եք, այսինքն եկել եք մեզի տեսնեք։ Դե նենց չի, որ ուղղակի եկել ենք ձեզ տեսնենք, գործ էլ կա, բայց քո ու քո ընտանիքի համար շատ շահավետ գործ։ Չհամոզեցիր, բայց ընտանրենք։ Ինչ գործ է։ Նայ, մենք համագործակցում ենք առաջադեմ Եվրոպա կուսակցության հետ, ու իրանք մեր երկրում իրականացնում են դեմոկրատիան գնում է մարզեր անվանումով ծրագիրը։ Որ մարզեր է այդ։ Ուզում եմ ճշտեմ, չի եմ հարցնում, որտեղ մեր կողմերը չի Երևանցի։ Են կաբանն 20 տարի է։ Ընդրվում է, վերընդրվում է։ Ընդրվում է, վերընդրվում է։ Պուտինի է ցուգարի է ցմա։ Ես դաշ վախում եմ, էդի ասնի Պուտինն չանցնի, որտեղ ես լսել եմ, որ Պուտինն իրան փոխարինող է պատրաստում, իսկ սրան պետք է չի։ Այդ դրա համար էլ եկել ենք Վրես ջան։ Ձեր գյուղը ճահիճ է դարձել, ոչ մի ձև չի զարգանում։ Մեզ պետք է լայն մտահորիզոն ու զարգացած աշխարհայացք ունեցող մարդ, որ իր խելքի ու մտքի հզորության շնորհիվ մեր պլանները իրականացնի։ Հետասա, դեմոկրատիան եկավ մեր կողմերն ու քորը փոշմատ գնացեք։ Չէ, Վրես ջան, ինչի՞ որ։ Որտեղ մեր կողմերն այդ չափանիշներին համապատասխանող մարդ չկա։ Կա, Վրես ջան, կա։ Մենք ուզում ենք Գալիկ գյուղապետի ընտրություններին առաջադրենք քո թեկնածությունը։ Մեր թեկնածուն Վրես Ժավաքյանն է։ Այսինքն դու 50 կիլոմետր կդրեք եկել եք ըստեղ, որ ինձ ձեր առնեք։ Պրանք եք անում, Վրեժի պրանկավատ եք անեմ։ Արդիս պելշն ուրա, ուրամ արդիս պելշն։ Դես ախսիկներն պահել եք, որ հետո ինձ նկարեք, հա ձեր առնեք, հա։ Վրեժ, ինչ ես խոսում, մենք ամենայն լրջությամբ քեզ առաջարկում ենք մասնակցել գյուղապետի ընտրություններին։ Բարևայ հավ։ Իսի աբարոտ կֆրալ էլ գիտի։ Շատ այրես արա, աշիս պապային ասեմ սրան գործից հանի։ Պապան ներսնա։ Ես այնքան քեզ խելոք տպայիս, թե չէ կարող է ջայնան ան փիտրեմ քեզ աղջի։ Անդստիրեք լակոտ։ Հաստորեն այդ շուխուրը քեզից է, հա։ Ես ասում եմ, ի՞նչ տրես դու սպարտանցելի ձենա գալի։ Պապ ջան, մյուզիկ է էլի լսում ավտոն քշելուց։
Ara, hesa sev müzikte berem gelgin. Yes ke zener asetsi vor es mi amise khakhat kapres. Թող է ծնդրությունները հաստի վերընտրեմ, էլի քո փորձությունը կանես։ Լավ, բաբջան, հարց չկա։ Դե ինձ մի 100,000 փող է պետք։ Ես ասում եմ խախանդապրի, դու ասում ես 100,000։ Դե բաբջան, այդ խախանդապրելը մի քիչ թանկ հաճույք է, էլի։ Համեր տղա դեմ վերջի վերջը, ասի վես վերջին մի ժամվա մեջ մի հատ բան եմ քեզից խնդրել։ Չես կատարում խնդրանքս, բաբ։ Լավ, լավ։ Համոզիս։ Ես ակոնը, արու հայդ աստեղից։ Մերսի շատ, բաբջան։ Ես խելոքը պայս, արա, մի անիս։ Արդ չկա շեֆս։ Այնպես որ վրեժ ջան, մենք ամենայն լրջությամբ պատրաստ ենք քեզ աջակցել, որ դու դնես քո տեկնածությունը ու դառնաս վերին տնաշենի գյուղապետ։ Տերես, ոնց ես կարամ դառնամ գյուղապետ, ընձի ախրովը անդրելու։ Այ մարդ, լցոնումներ կանենք, կանցնես։ Ու քո գլուխն ապես լցոնումներ անես, որ դե ծավալը կավալը դուրս տա։ Ճիշտ ասում գրեժը, ոչ մի լցոնում, մենք կանենք ճիշտ PR քայլեր, քաղ տեխնոլոգիաների կիրառում, մարքեթինգային ճիշտ լուծումներ, դու կդառնաս բրենդ ու կընտրվես գյուղապետ։ Հայ մարդ, սրա դեմքին նայկլը, ես սրանից մաքսիմում սիրիտրայի բրենդ դու զգա։ Ուշադրություն, ուշադրություն, հարգելի ուղևորներ, ամրացրեք ձեր ամրակոդիներն, մեր ձեռքը նիշտում է Արոնի դեմքին։ Սա պատասխաններ Արոնին, իսկ հիմի ձեզի։ Ես քաղաքականություն չեմ մտնի։ Ինչի՞։ Որտեւ քաղաքականությունն են անբարոյականությունը։ Պոֆ։ Յակոբիտ բարասեցի կարողա տուգանքի տալ ինձ։ Ոչ շարունակես չես ընկնի։ Դե դու գնձի հաշկացա։ Վրես ջան, այդ հին պատկերացումներ են քաղաքականության մասին։ Չերչիլն ասել է ժամանակին։ Ո՞ր Չերչիլը։ Է մեր գյուղի Չերչիլը։ Ի՞նչ ծեր գյուղի։ Ուինստոն Չերչիլը, Բրիտանիայի լեգենդար վարչապետն ասել է, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, ուրեմն քաղաքականությունն է քեզանով զբաղվելու։ Պետք է միջալոց Չերչիլը չի ասել, բայց ինքը հաստատ դրան համաձայն կլիներ։ Վրեժ, լսի։ Դու բողոքում ես քո կյանքից, քո գյուղից, բայց ոչ մի բան չես անում, որ փոխվի։ Միակ ձևը, որ ինչ-որ մի ձև կփոխվի քո կյանքը, դա գյուղապետ դառնալն է։ Այմար ես չեմ ասկանում, ուրիշ մարդ չկա, ինչի եք ուզում, որ հենց ես դառնամ գյուղապետ։ Որ գործ ունենաս, 4 տարի պաշտոն կունենաս, ու այդ ընթացքում համ քո գործերը լավ կլինեն, համ էլ գյուղին օգուտ կտաս։ Չէ, ախպեր, պոլիտիկան իմը չ։ Որ քոնը որնա, հերախոս չունենալն է, սոված մնալն է, թե չլողանալը։ Չէ, իմն հանգիստ կյանքն է, անշար, ճաշված Արոնը։ Իմ պատասխանն է բե։ Ինչ։ Ժողովրդից չի լինի, որ վրեժի փոխարեն իմ տեխնատությունը քննարկենք։ Արոն, մի բան ասեմ էլի քեզ, բայց չնեղանաս, ընդունի որպես խորհուրդ։ Դու ոչ մի ձև չես տեղավորվում, դեմոկրատիան գնում է մարզեր կոնցեպցիայի մեջ։ Ասեմ ավելին, Google-ում երբ որ գրում ես դեմոկրատիա, հականիշների մեջ 4-րդը քեզ ա բերում։ Այնպես որ եթե վրեժը չի համաձայնվում, մենք կգնանք գրասենյակ եւ կհրաժարվենք այս ծրագրից։ Գնացինք Թոմ, վեր կաց։ Ես չեմ ինձ։ Թերեզ, ինչ ես անում, մի քիչ էլ խոսենք, կհամոզենք, սպասենք, մի քիչ էլ սովածանան, ուժինի ժամը գար, կհանձնվեր։ Չէ, Թոմ, կկշտանար ու էլի կհրաժարվեր։ Մեզ պետք է ավելի պինդ համաձայնություն, որ ինքը անձամբ ուզի։ Ո՞նց անենք լավ։ Ես մի հատ լավ պլան ունեմ, որը ինձ թվում է կաշխատի։ Բայց հա որ։ Հա, քշի գնացինք։ Thank you.
Բաբետ, քեզ կսաս էր գյուղապետ։ Չէ, բալես, չեմ ուզում, խառնում եմ դրա մեջ, մեղտարվեմ, թաթախվեմ, չեմ ուզում։ Բաբայ, նա չի, որ դու հիմա շատ մաքուր ես։ Գյախը չու ես, մոնցալ ես ու դի երկարելի ես, քո կյանքին մերնեմ։ Համեսով մի հատ քեզից տեղ կտպեի, բայց որ քեզի տպեմ, սրանց էլ ստիպված պիտի տպեմ, սրանք էլ թարսի պես բան չեն արել, որ տպեմ։ Ինչ ես ձերը ցապում այ բոմժ։ Մարդիկ եկել են, առաջարկություն են արել, դու քեզ դրել ես մեծ ծերտի տեղ։ Այն այ, ասմս տպել գալիս է, բյոտոքել է, զգմա, որ մարդը ուզմա տպվի, ուղարկում է։ Ուղարկում է։ Արոն, ձեզ է իսմը կպախնելու ժամանակն է։ Ես կոսակ պատան։ Սիճան աշխատանք այն որ ավարտվեց, գնում ենք տուն։ Տեղական կառավարման մարմինների ընտրություններին թեկնածության հայտ։ Ֆերին տնաշեն, Տքի փողոց 317, Ավագյան Վրեժ։ Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյք, ֆեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ ֆեյք, սուտ խոստում օրենք ու ֆեյք ժպիտ, ամեն ինչն է ֆեյք հիմա, փուչ լայքեր ու լիքը կեղծ ֆիք, խճճվում է սակամա։ Fake պաշտոն, դա նոր տեսակ է, fake actor ու fake հաստիկ, fake պաշտոն, նա միշտ ուտում է ու չի կշտանում։ Fake պաշտոն, դա նոր արկած է, fake պաշտոն, սուտ կյանք ուտում, fake պաշտոն, նա շատ սիրված չէ և ունի անում, գյուղապետ։ Լավ չի ասում եմ, գնա մի հատ էլ նկարի։